Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է Լյուքսեմբուրգի մեծ դքսության պատգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերի գլխավորած պատվիրակությանը։ Փաշինյանը նշել է, որ վերջին տարիներին երկու երկրների փոխգործակցությունը կրում է դինամիկ բնույթ և համատեղ օրակարգը հետևողական կերպով ընդլայնվում է։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել անձամբ պարոն Վիզլերի և Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի կողմից պարբերաբար արտահայտվող հայանպաստ դիրքորոշումների համար և կարևորել միջխորհրդարանական սերտ համագործակցությունը, այդ թվում միջազգային հարթակներում։ Լյուքսեմբուրգի պատվիրակությունը 3 Եվրամիության դիտորդական առաքելության հետ մասնակցել է Պարեկությանը։ Առաքելության փոխանցմամբ Լյուքսեմբուրգից ժամանած հյուրերը Պարեկությանը միացել են Երասխի հատվածում գնահատելու իրավիճակը սահմանին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Մինսկի խմբի համանախագահ Լուիս Բոնոին։ Անդրադարձը կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում վերջին զարգացումներին, այդ թվում խաղաղության պայմանագրի նախագծում առանցքային հարցերի շուրջ մոտեցումներին և դրանց համաձայնեցման ուղղությամբ ջանքերին։ Մտքեր են փոխանակել տարածաշրջանային կապողիների ապաշրջափակման հարցերի շուրջ։ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուի Բոնոն հաջորդ շաբաթ կայցելի Ադրբեջան դեսպանատան փոխանցմամբ նախատեսվում է քննարկել Միացյալ Նահանգների աջակցությունը խաղաղ գործընթացին և կայուն ու արժանապատիվ խաղաղության հասնելու ուղիները։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Բելգիայի դեսպան Էրիկ Դեն Նյունքին, քննարկվել է երկու երկրների պաշտպանության նախարարությունների միջև համագործակցության հեռանկարները, կողմերը քննարկել են նաև Հայաստանի զինված ուժերում իրականացվող բարեփոխումներն ու տարածաշրջանային անվտանգության նարնջվող մի շարք հարցեր։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը մայիսի 24-ից պաշտոնապես ստանձնում են պետական սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի 1.9 կիլոմետր, Ոսկեպար և Բաղանիս բնակավայրերի 4.9 կիլոմետր հատվածների պահպանությունը։ Պետական սահմանի Կիրանց բնակավայրի 5.8 կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 24 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Միևնույն տրամաբանությամբ Ադրբեջանի կողմից սահմանային հանդիպակաց հատվածների պահպանությունը իրականացվում է Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումների կողմից։ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը հայտնել է, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման աշխատանքների արդյունքում որոշվել է 12.7 կիլոմետր երկարությամբ սահմանագիծը։ Արդյունքում Ադրբեջանի Ղազախի շրջանի 4 գյուղերի՝ Բաղանի Սայրում, Աշաղ Ասկիպարա, Խեյրումլի և Գզլհաջիլի տարածքները 6.5 կիլոմետր քառակուսի վերադարձվել են Ադրբեջանին։ Իրանցում իրավիճակը լարված է եղել բնակիչները, որոնց անշարժ գույքն ու հողամասերը սահմանազատման հետևանքով անցնում են թշնամուն, այրել և քանդվել են մի քանի տներ և խանութներ։ Բնակիչներին ասել են, որ մեկ օրվա ընթացքում պետք է ազատեն տարածքը։ Մայրաթոռի ընդհանուր ժողով են արել հայաստանյան եպիսկոպոսներն ու թեմակալ առաջնորդները, ապա հայտարարություն են տարածել մերկապարանոց համարելով Հայաստանի իշխանությունների տարատեսակ հայտարարությունները եկեղեցու գործունեության վերաբերյալ։ Պնդելով, որ եկեղեցին հարկեր վճարում է, Մայրաթոռից նշել են, թե գործող իշխանությունները եկեղեցի պետություն հարաբերություններում առկախնդիրներն արծարծում են անվայելուչ իրենց հանգամանքին, նաև սպառնալիքների, ճնշումների և ապատեղեկատվության գործիքակազմերի օգտագործմամբ։ Կոչ են արել պատասխանատվության գիտակցությամբ անդրադառնալ եկեղեցու պատմական հայրենաշեն ու ազգապահպան դերակատարությանը։ Անդիմադի շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը տեսաուղերձ է հղել, կոչ անելով մասնակցել մայիսի 26-ի հանրահավաքին միասին որոշում կայացնելու։ Մենք միասին ճանապար ենք անցել, բարդ, բայց դեպի հաղթանակ տանող, ամենատարբեր հարցակումներին և ստերին պատասխանել ենք համբերությամբ, վստահությամբ և ճշմարտությամբ։ Այս կիրակի մայիսի 26-ին ժամը 16:00-ին եկեք Հանրապետության հրապարակ։ Հաշտության, արդարության, ճշմարտության, հոգևոր Հայաստանի և իրական և հարատև խաղաղության մեր ասելիքը արդեն իսկ հաղթել է ձեր սրտերում։ Այս հաղթանակը
պետք է ամրագրել։ Ամրագրելու համար անհրաժեշտ է պատասխանատու վերկուսակցական որևէ ուժի կողմից չկաշկանդված առաջնորդ։ Մենք միասին որոշում ունենք կայացնելու։ Մենք գիտենք ձեր բազում հարցերի մասին։ Մենք ունենք հստակ պատասխաններ։ Մայիս 26-ին ժամը 16:00-ին Հանրապետության հրապարակում կհանդիպենք։ Կալստանյանը 3 հանդիպել է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչներին։ Հանդիպմանը նրան հարցրել են իր շարժման շահառուների, նախկին իշխանությունների, նրանց կատարած ցանցագործությունների մասին։ Հոգևորականն այս դեպքում հիշել է ներողամտության մասին։ Կամ մարդկանց պետք է սպանեք, կամ իրավունք տաք մարդկանց վերափոխվելու։ Հիմա ուրիշ բան եմ ասում, իմ կողքը ես ասել եմ առաջին օրվանից, սա անգույն բոլոր գույների մասին է։ Ուրեմն հետևյալն ասեմ, այդ շարժման մեջ կան մարդիկ, որոնք իմ կողքն են հայտնում, ես էլ իրենց կողքը, որոնք հասարակության տարբեր շերտերի համար անընդունել են, ինչպես որ այս սեղանի շուրջ կան նստած մարդիկ, որոնք մյուս շերտերի համար ընդունելի չեն։ Մենք մերժելու տրամադրությամբ առաջ գնալու կյանք չունենք։ Այս հասարակության մեջ արդար մարդ չկա։ Չկա։ Բոլորը իրենց բաժին մեղքն ու պատասխանատվություն ունեն, մեկը մեծ, մեկը փոքր։ Եվ ես ու դու, եւ մենք բոլորս, եթե ուզում ենք ունենալ իսկապես արդարների հասարակություն, ինձ համար երազը դա։ Մենք պետք է գնանք այդ ճանապարհով, առանց մոռանալու արդարադատության մասին։ Իմ կողքում մարդիկ են, ովքեր են։ Մոսկվայից մի խումբ հայեր, հիմնականում Հոյդա, Հայդատի գրասենյակից ավտոերթով գալիս են Երևան աջակցելու սրբազան շարժմանը։ Մոսկվայից Հայդատի գրասենյակի ղեկավար Ներսես Ներսիսյանը կոչ է արել համախմբել սրբազանի շուրջ սրբազան պայքարը հասցնելու իր տրամաբանական ավարտին։ 3 ձերբակալվել է Ասկերանի նախկին քաղաքապետ Հայկ Շամիրյանը։ Նրա փաստաբանը հայտնել է, թե ձերբակալությունը կապված է ինչ-որ ֆինանսական գործերի հետ, միաժամանակ պնդել ձերբակալությունը քաղաքական է։ Հակակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է Սերգ Սարգսյանի, Թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի եւ փոխկապակցված անձանց ապօրինի գույքի բռնագանձման հայցը։ Դատախազությունը հոգուտ պետության պահանջում է բռնագանձել 33 միավոր անշարժ գույք, 10 միավոր շարժական գույք եւ 1 միլիարդ 600 միլիոն դրամ։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության ղեկավար Ալեքսանդր Բորտնիկովը Բիշկեքում ԱՊՀ երկրների հատուկ ծառայությունների ղեկավարների նիստում հայտարարել է, թե Արևմուտքն Ամերիկայի գլխավորությամբ շարունակում է ռազմաքաղաքական և տնտեսական ճնշումները ԱՊՀ երկրների վրա։ Վլադիմիր Պուտինը այցելել է Բելարուս, Լուկաշենկոն հանդիպման սկզբում ասել է, թե հետաքրքիր առաջարկներ ունի Կովկասյան տարածաշրջանի վերաբերյալ։ Ըստ Բելարուսի նախագահի լուրջ քննարկում են ունեցել Ադրբեջան կատարած այցի ժամանակ։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է Վրաստանի համար վիզայի սահմանափակումներ մտցնելու քաղաքականության և Վրաստանի հետ համագործակցության վերանայման մասին օտարերկրագործակալների օրենքի ընդունման պատճառով։ Նա նշել է, թե Վրաստանի իշխող կուսակցության ընդունած օրենքը կխոչընդոտի խոսքի և արտահայտման ազատությանը։ Թուրքիայի նախկին արտգործնախարար Ահմեդ Դավութողլուն հայտարարել է, թե Թուրքիան պետք է հնարավորինս շուտ կարգավորի հարաբերությունները Հայաստանի հետ։ Նախկին արտգործնախարարը շեշտել է, որ երկու երկրների սահմանը պետք է բացվի և պետք է փոխադարձաբար դեսպանատներ բացվեն։ 2009 թվականին Ցյուրիխում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մասին արձանագրությունները ստորագրած դիվանագետը կարծում է, որ մերձավոր արևելքի հակամարտության կրակը չպետք է տարածվի Կովկասի վրա։ Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոս Դենդիասը խորհրդարանում հայտարել է, թե թուրքական կողմի Հունաստանի նկատմամբ ունեցած դիրքորոշումը ռազմավարական և երկարատև սպառնալիք է ստեղծում։ Ըստ Դենդիասի, Թուրքիան բացեի բաց գոյաբանական սպառնալիք է։ Մեր երկրի իրավական և աշխարհագրական սահմանները սպառնալիքի տակ են, ասել է նա։
Ֆրանսիայի սենատի անդամ Վալերի Բուայեն Ադրբեջանին մեղադրել է Ֆրանսիայում ապակայունացնելու փորձերի մեջ, մասնավորապես Նոր Կալեդոնիայում խժդժություններ հրահրելու եղանակով։ Բուայեն կոչ է արել սառեցնել ադրբեջանական ակտիվները եւ այդ միջոցներն ուղղել Նոր Կալեդոնիայում վնասը վերականգնելուն, որը հասնում է գրեթե 1 միլիարդ եվրոյի։ Ըստ սենատորի, Ֆրանսիայի դեմ գործողությունների ներգրավված են նաեւ Ռուսաստանը, Թուրքիան եւ Չինաստանը։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունել է Սրեբրենիցայի ցեղասպանության վերաբերյալ բանաձևը, որը դատապարտում է այն որպես պատմական իրադարձության ցանկացած շղթում։ Ռուսաստանի ներկայացրած բանաձևն անցել է 84 կողմ ձայներով, 68 երկիր, այդ թվում Հայաստանը ձեռնպահ է մնացել, Ադրբեջանը չի քվեարկել։ Իրանում հրապարակվել են հետաքննության բարձրագույն հանձնաժողովի առաջին զեկույցը նախագահի ուղղաթիռի կործանման վերաբերյալ։ Նշվում է, որ կործանված ուղղաթիռի բաղադրիչների վրա հրազենի հետքեր կամ արտաքին ազդեցության այլ նշաններ չեն եղել։ Հաղորդվում է նաև, որ բարձրություն հավաքելուց հետո ուղղաթիռը սկսել է այրվել։ Այժմ մի համար առանձնացրել էինք այսքան առայժմ։